Բարի օր։ Այսօր Ելից գրքում մենք ընթերցում ենք, թե ինչպես է Աստված պատվիրում Մովսեսին, ասելով, որ ջանա կատարել այն բոլոր նշանները, որի շնորհը տվեցի քեզ։ Եւ իրոք, սիրելիներ, մենք էլ բազում շնորհներ ունենք, որոնք շատ հաճախ ջանք չենք թափում կիրառելու եւ ցույց տալու։ Եւ սա ոչ թե մարդկանց առաջ բարեպաշտ երևալու համար է, այլ մեր Տեր Հիսուս Քրիստոսին վկայելու մեր կյանքի մեջ։ Որովհետեւ որևէ օրենքի պահպանություն, որևէ բարոյական գաղափար կամ նորմ մեզ չի դարձնում ավելի հավատացյալ, բայց միևնույն ժամանակ պատճառ է լինում, որպիսի մեզ նայող եւ մեզ ճանաչող մարդիկ մեր միջոցով նաեւ ճանաչեն մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոսին, որովհետեւ երբ որ մենք ասում ենք, որ մեր Տերն է Հիսուս Քրիստոս, նշանակում է, որ ուզում ենք նրան նման լինել, բայց Տիրոջը նման լինելու համար մենք պետք է կարողանանք հրաժարվել բոլոր վատ սովորույթներից, բոլոր մեղքերից եւ բանտարկենք մեր մեղավոր անձը, որպիսի ազատվենք իրոք Տիրոջով։ Եւ այստեղ է, որ մեր Տիրոջ խոսքը, թե ճանաչեք ճշմարտությունը եւ այն կազատի ձեզ, իր լրումին է հասնում, որովհետեւ ազատվել եւ Տիրոջ շնորհները ամբողջովին կիրառել կարելի է միայն այն ժամանակ, երբ մենք պատրաստ ենք մեր կյանքով քրիստոնյայի օրինակը լինել։